Ձեր տեխնատին գողանալ, որ իշխանափոխություն լինեն, հա։ խնդիր է առաջանում ավականին։ Իսկ միջև այդ խնդիր չկար ավականիում։ Այսինքն կապ չունեք այդ process-ի հետ, պարոն Սիմոնյան, դա է ձեր ասած։ Իսկ հիմա կա։ Այսինքն մի հոգի Եթե դե գիտեք ինչ է կարող այով չի, հիմա ասենք մի հոգի որոշել է իր մանդատը դնի, հետո որոշել է հետ վերցնի, հա, այստեղ ԿՊ-ն կբան ունի։ կապ չունեք։ Այստեղ падգամավորներ կան Հայաստան դաշինքից, որ դուրս են եկել խմբակցությունից, падգամավորներ կան, որոնք քաղաքացիական պայմանագրից են դուրս եկել։ Ինչ հիմա ինչ որ մեկը փորձում է Աղազարյանին, Ասլանյանին եւ Գեգամ Նազարյանին մեկը մյուսից գողանալ, չեմ ասում, որ падգամավորներ կան, որ քաղաքացիական պայմանագրի բանով դարձան քաղաքական գործիչ, հիմա Հայաստան դաշինքում են եւ բոլոր տեղերում այդպես բաներ կան։ Հիմա դրա ես հասկանում որ դրա շուրջ ուզում են քաղաքական բան լիարացնել։ Կապ չունի քաղաքացիական պայմանագիրը այդ մանդատի վրա, բայց հետո որոշել է որ պետք է մի Ով է քանի այդ հետո որոշել է Ով է այդ մարդը։ Ով է այդ մարդը, ուզում հասկանամ, ով է։ Կարեն Բադալյանը։ Եթե չեմ սխալվում իրանց, եթե չեմ սխալվում իրանց բոլորը իրանց մեջ այտենց բարեկամներ են, չէ՞, իրանց բարեկամն է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Բայց ես ինչ իմանամ ուզում եմ։ Կուսակցությունը ձեր քաղաքական թիմը Նորից եմ ասում, իմ ասելը այո ոչ կապ չունի որևիցե ձևով, բայց եկեք հələ պատկերացնենք ինչի համար, Որի՞նչ է։ Այդպես էլ ինչ որ տարբերակներ միանան, ինչ որ անդամներ միանան ու կարողանաք այնտեղ Հիմա որ գալիս են այդտեղ նամակներ են բաժանում падգամավորներին, ասում են եկեք վարչապետի իմպիչմենտ անենք, իրանք փորձում են ինչ որ մեկին գողանան, հարց այո թե ոչ։ Չէ, դե գողանալու դուք մի Դե ասեմ մենք որից է։ Շատ համայնքներում ԿՊ-ն օրինակ ընտրություններում պարտվելուց հետո կարողացել է այդ համայնքում օրինակ Վանաձորը, միջև Բայց ինչ անելով, ինչ ան։ Հասկաց Արկադի Փելեշյանը երրորդ ուժն է, որը որ ձայն է ստացել։ Արկադի Փելեշյանը տենց ինչ որ տեղից ուղակի օդից հայտնվեց, Վանաձորցիները գնացել քվեարկել են։ Հա, երրորդ ձայնը ստացած մարդը հիմա մի քանի տարի փաստացի ղեկավարում է Վանաձորի համարը։ Դա նորմալ պրակտիկա է պարլամենտական երկրներում եւ նման տրամաբանությամբ կազմվող միավորների մեջ դա նորմալ տրամաբանություն է։ Իսկ այդ ոնց է ալնում, որ Գյումրիում քիչ ձայն հավաքած տեխնացուն, որը երկու անգամ ավելի քիչ ձայն է հավաքել, մնացածը միացան եւ այսօր քաղաքապետ է։ Բա այդ ալնում է ներողություն Վանաձորինը չի լնում։ Այդ ո՞նց է տենց։ Այսինքն եթե ձեզ է վերաբերվում, ընդդիմադիրներին է վերաբերվում, այդ բան նորմալ է, չէ՞, ժողովրդական process, ժողովրդավարական process-ներ է։ Եթե դա կարա վերաբերի իշխանությանը մարդ են գողանում։ Ինչ եղավ։ Իսկ պարոն Չէ, մի րոպե խոսանք վերջացնենք, հա։ Տեսեք, Գյումրիում օրինակ երբ որ ընդդիմությունը կոալիցիա է կազմում, ավելի շատ ձայներ է ունենում, քան թե իշխանությունը ընտրում է քաղաքական։ Վանաձորում այդպես չի, Վանաձորում մեկ այելի ավելի ասում։ Այսինքն քաղաքացիական պայմանագիրը եւ Փելեշյանի դաշինքի իրար հետ ավելի քիչ ձայն ունեն, բայց դաշինք են կազմում։ Ինչու չեն ընտրում համայնքապետ, այդ մարդը ինչի՞ ժամանակավոր Եղբայր, ես քեզ խնդրում եմ, արի չմտնենք մի դիսկուրսի մեջ, որտեղ դու պարտված ես դուրս գալու։ Որովհետև կրկնում եմ, երբ որ ձեզ է ձեռ տալիս, դա պարզվում է ժողովրդավար գործընթաց, երբ որ ձեռ չի տալիս, դա ինչ որ մեկին գողանում, ոչ մեկին չի գողանում, ես այդ մարդուն չեմ ճանաչում եւ որևիցե կապ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի եւ ասեմ ավելին ցանկություն էլ չունի որևիցե կապ ունենալ Գյումրեցին իր ընտրությունը կատարել է մենք Գյումրեցուն թողնում ենք իր ընտրության հետ տեր ենք կանգնում մեր ձայներին եւ շարունակելու ենք աշխատանքները վերջի մենք այնտեղ առաջի տեղն ենք զբաղեցրել եւ շատ աննախադեպ շատ ձայն ենք հավաքել երկու անգամ ավելի շատ քան ընդդիմադիրների երկրորդ երրորդ տեղը կամ չորրորդ տեղը եւ շարունակում ենք աշխատանքը իսկ Վանաձորի հետ կապված հələ ես շատ խիստ կասկածներ ունեմ որ ձեր նույն Մամիկոն Ասլանյանը մեծ հաճույքով քաղաքացիական նշված ձեր Մամիկոնը մեծ հաճույքով քաղաքացիական պայմանագրի հետ չէր աշխատի եւ չէր բանանի այլ հարց է քաղաքացիական պայմանագիրը դրա ցանկությունը ուներ թե չուներ, պարզվում է որ նման ցանկություն իհարկե չի։ Իդեպ իմպիչմենտի հետ կապված 5 падգամավոր պատիվ ունեմից արդեն ստորագրել է այդ հաստատքի։ Բա ինչ են կանելու, բա ինչ են քաշվանք, բա հիմա ինչ են կանելու։ Իդեպ 5 падգամավոր արդեն պատիվ ունեմից սկսվել է գործընթացը։ Գործընթացը աննախադեպ մի բան, 4 տարի անց իմպիչմենտ դաշինքի, ոնց էր, պատիվ ունեմ դաշինքը, չէի սպասում անկեղծ շատ բան։